Ողջունում եմ ձեզ, իմ սիրելի քույր եղբայրներ, թող տիրոջ հոգին օրհնի ձեզ։ Առաջատ կանուք հարթնացա 3:30-ը եւ աղոթքի տրվեց եւ սուրբ գիրք էի կարդում, հատուկ պատգամ տալու մի էսպիսի առաջնորդություն չունեի, բայց մի վկայություն կա, որ կուզեմ ձեզ հետ կիսվել եւ կարծում եմ, որ շատերին այն օգտակար կլինի։ Խոսքի հայտնությամբ է, որ մենք ապրում ենք այս չար աշխարհի մեջ։ Մենք տեսնում ենք ամեն օր աշխարհը գազազում է եւ ամեն օր ցույց է տալիս իր մոտալուտ կորուստը եւ վերջն է։ Պետք չէ, որ որևէ մեկը ասի, բավե, երբ է վերջը աշխարհի։ Մենք ինքներս մեր աչքերով այդ ամեն ինչը տեսնում ենք։ Մեզ մոտ հիմա ժամը մոտ արդեն 5-ն է եւ մոտ ժամ-ժամուկեսը ուրեմն խորտացում է, աղոթում է, կարդում է։ Եվ հետաքրքիր մի բան հիշեցի, որ այս վերջերս ինձ հետ կատարվեց, դրա համար այսօրվա կարելի ասել այս վկայության, թե պատգամի վերնագիրը ես տրել եմ Մաթեոս 7-րդ գլուխ 7 խոսք։ Մենք կկարդանք շատ հայտնի ճանաչված այդ խոսքը, որ բոլոր հավատացյալները գիտեն, նույնիսկ անհավատներից շատ-շատերը ուրեմն այս խոսքը գիտեն։ Իսկ մինչ այդ ես կուզեմ մի փոքր վկայություն անել։ Երբ որ մարդ ընկնում է նեղության մեջ, ինքը սկսում է դիմել Աստծուն, բայց մի մոռացեք, որ մենք ունենք մեզ թշնամի, որի անունն է Սատանա, եւ շատ հարմար պարագային ինքը կարող է մոտենալ։ Գիտեք, որ Հիսուս Քրիստոսը, երբ ուրեմն անապատի մեջ էր, փորձվում էր 40 օրվա մեջ, ոչ մի բան չի խոսում Սատանայի մասին, բայց երբ որ քաղց զգաց, այդ ժամանակ Սատանան մոտեցավ։ Երբ որ մենք խիստ կարիքների մեջ ենք, սիրելիներ, պետք է ուշադիր լինենք, Սատանան կարող է մոտենալ։ Եվ իմ կյանքում էլ դեպքը կատարվեց, մինչև այդ ուրեմն պատմելը, թե ինչ կատարվեց, ես կուզեմ պարզապես կարդալ Մաթեոսի ավետարան 7-րդ գլուխ 7 խոսքը, գրված է այսպես. Խնդրեցեք և կտրվի ձեզ, փնտրեցեք և կգտնեք, բախեցեք և կբացվի ձեր առջև։ Երբ առաջին անգամ ես կարդացի այս խոսքերը, ինձ համար շատ տարօրինակ թվաց, երբ նոր էի անցել հավատքի։ Գիտեք, Սուրբ գրքի, ուրեմն խոսքերի դասավորությունը չի, և մտքերի դասավորությունը չի համընկնում այս աշխարհի հետ։ Երբ ես առաջին անգամ կարդացի Երանիները, Երանի հոգովահկատներին, Երանի սկավորներին, Երանի, որոնք արդարության ծառավ են, ես շատ զարմացա, որովհետև այնտեղ շատ ինձ համար անհասկանալի բաներ կային, որովհետև մեզ ուրիշ բան էին սովորեցնում փոքր ժամանակ, ուրիշ Երանիներ էին սովորեցնում, չէ՞։ Բայց երբ որ կարդացի Սուրբ գիրքը, հետո խորացա, ես հասկացա, որ այստեղ մի այլ դասավորություն է։ Եվ երբ որ մենք անցնում ենք հավատքի, մեր կյանքն էլ է ուրեմն ընդունում այլ դասավորության կանոնակարգը։ Այստեղ շատ հետաքրքիր է, որ ասում է՝ «Խնդրեցեք և կտրվի ձեզ»։ Երբ է մարդը սկսում խնդրել, երբ որ կարիքի մեջ է։ Բայց հետաքրքիր է, որ աշխարհի մեջ, եթե մենք նայենք, այլ ձև է։ Աշխարհի մեջ ինչ որ մի դուր ես թաքում, երբ որ դուրը բացվում է, խնդրում ես, երբ որ գտնում ես, խնդրում ես, չէ՞։ Աշխարհի մեջ էսպես կհնչի. թաքեցեք կբացվի, փնտրեցեք կգտնեք, և խնդրեցեք կտրվի։ Այստեղ ուրիշ կերպ է գրված. խնդրեցեք և կտրվի ձեզ, չէ՞, կարդանք, փնտրեցեք և կգտնեք, բախեցեք և կբացվի ձեր առջև։ Մենք հոգևոր մարդիկս պետք է քննենք Աստծո խոսքը։ Գիտեք, Աստված այնքան է սիրում, որ դու քննում ես Աստծո խոսքը։ Ես հիշում եմ, ուրեմն դպրոցական հասակում մի դասընկեր ունենք, որ ինքը գերազանցիկ էր, ինձ մի բաներ բացատրում, ես ուշադրություն չի դարձնում, ինքը նեղվում էր, ինձ օգնում էր և բացատրում էր։ Ինձ պետք չէր իր բացատրությունը, ինձ պետք էր, որ ինքը ինձ օգներ։ Բայց այդ գործողությունը կատարելուց ինքը ֆիզիկայի օրենքներով բարձրացնում էր, և երբ որ ես ինքը ասաց, լսի ինչ եմ ասում, շատ հետաքրքիր է, երբ որ ես սկսեցի իրեն լսել, ինքը ավելի հաճույքով էր այդ ամեն ինչը անում։
Գիտեք, երբ որ դու սկսում ես ուրեմն ավելի ուշադրությամբ լսել Աստծուն, երբ որ դու սկսում ես քննել Աստծո խոսքը, մտնել դրա մեջ, Աստված ավելի հաճույքով քեզ բաց է անում իր խոսքի խորունկությունը։ Այո, աշխարհի մեջ մի այլ կարգ է, ինչ որ դռներ ենք թակում, ինչ որ մարդիկ ենք փնտրում և ինչ որ մարդկանցից ինչ որ բաներ ենք խնդրում, բայց հետաքրքիր է, որ այստեղ ասում է խնդրեցեք։ Մենք ուրեմն հիմա քննելով պիտի հասկանանք ինչ խնդրենք, չէ՞։ Մենք շատ բաներ ունենք խնդրելու, ամեն մեկս ենք հոգսեր ունենք այսօր մեր թե Հայաստան աշխարհում, թե ողջ աշխարհում, թե մեր ազգական կյանքում այնքան խնդիրներ կան, պարզապես մեզ խնդրել է պետք, չէ՞։ Այս ամեն ինչը մեզ դրտում է, որ մեզ խնդրենք, բայց Հիսուսը սովորեցնում է մեզ ինչ խնդրենք։ Կա Աստծո կանոնակարգի մեջ որոշ հերթականություն, երբ որ մենք այդ հերթականությունը խախտում ենք, սիրելիներ, դժվարություններ ենք ունենում, հետո խնդրում ենք, չենք ստանում և սկսում ենք Աստծուն մեղադրել, սկսում ենք չհասկանալ Աստծուն, չէ՞։ Մարդկանց ասում ես, չեմ կարողանում Աստծուն հասկանալ։ Աստծուն շատ հեշտ է հասկանալ իր խոսքի միջոցով, նրան այստեղից ենք մենք ճանաչում, չէ՞։ Երբ որ մեկը մեկին ինչ որ նամակներ է գրում, SMS-ներ է գրում, երբ որ դու իրեն դեռ չես տեսել, անձապես չես շփվել, որտեղից ես ճանաչում իր գրվածներից, կարդում ես և ճանաչում ես, թե ինքը ով է։ Սա Աստծո ձեռքի գործն է, բոլոր կրոնների, ուրեմն գրքերը գրված է մեկ անձի կողմից, մեկ մարդու կողմից, մարդը վերցրել է և գրել է, և այդ կրոնի հետևորդները ասում են, որ սա մեր առաջնորդն է գրել։ Բայց Սուրբ Գիրքը տարբերվում է աշխարհի բոլոր գրքերից, այս գրքի հեղինակը մեկն է, բայց գրվել է տարբեր անձերի միջոցով, 1600 տարիների ընթացքում, 40 մարդկանց միջոցով, այդ 40 մարդիկ եղել են տարբեր կատեգորիայի, ուրեմն կլին հովիվներ են եղել են ուրեմն գիտուն մարդիկ են եղել, չէ, տարբեր տեսակի վաճառականներ են եղել, մաքսավորներ են եղել, և տարբեր տեսակի մարդիկ են եղել, և գրել են, ուրեմն Տերը նրանց թելադրել է, և նրան գրել են, այսինքն հեղինակը մեկն է, որը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, Սուրբ Երրորդությունն է։ Դրա համար մենք հիմա պիտի կարդանք Մաթեոսի ավետարանի 6-րդ գլխի 33 խոսքը։ Ինչ է գրված 6-րդ գլխի 33 խոսքում, կարդանք, գրված է այսպես. «Բայց դուք նախ խնդրեցեք Աստծո թագավորությունը և նրա արդարությունը, և այս բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ»։ Մի թարգմանության մեջ գրված է «կտրվեն ձեզ», «տրվեն ձեզ», «ավելացնեն ձեզ», «թող Աստծո Սուրբ Հոգին բաց անի», որն է ավելի մոտ բնագրին, և ասում են «նախ խնդրեք Աստծո թագավորությունը»։ Ինչ է կատարվում, երբ մենք նախ Աստծո թագավորությունը խնդրելու ինչ-որ բաներ ենք խնդրում։ Կատարվում է անհասկանալի ինչ-որ իմի իրավիճակներ, չենք ստանում մեր աղոթքի պատասխանը, կամ ստանում ենք, այլ կերպ ենք ստանում, չգիտենք ումից է գալիս այդ ամեն ինչը։ Դրա համար մեզ շատ է պետք ընկերություն անել Աստծո խոսքի հետ, մտնել ամեն մի էջի և ամեն մի բարի և տարի մեջ։ Գրված է «նախ փնտրեք Աստծո թագավորությունը»։ Գիտեք, շատ դժվար է շատ նեղ ժամանակահատվածում փնտրել Աստծո թագավորությունը, շատ դժվար է, բայց հենց այստեղ է, մենք հիմա դրան էլ կգանք, ուրեմն փնտրելուն էլ կգանք, հենց այստեղ է, որ հենց Տեր Հիսուսը ուրեմն այդ մասին մեզ ասում է, որ մենք խնդրենք ինչ և փնտրենք ինչ, հիմա մենք դրանք կգանք։ Աստծո թագավորությունը փնտրելով, Աստծո թագավորությունը գրված է ձեր ներսի դին է, երբ որ դու ունենում ես խաղաղություն և դու կարողանում ես չարն ու բարին զանազանել, դու հասկանում ես, թե ինչն է Աստծոս և ինչ Աստվածանից չէ, որովհետև Սատանան շատ բաներ կարող է հրամցնել, ինչպես Հիսուսին էլ հրամցրեց այդ բոլոր բաները, երբ որ ինքը քաղցը զգաց և ինչ-որ ուրեմն կարիք ուներ շատ ուրեմն բաների։ Դրա համար, երբ որ մենք շատ բաների կարիք ունենք, մենք պիտի զգուշություն անենք։ Եվ Հիսուսը ընդհանրապես խոսում է ոչ ուղիղ խոսքով, կարծես այսպես թողնում է, որ դու խորանաս դրա մեջ։ Ինչի համար այդպես անում, ուրեմն մենք դրա համար կարդանք Մաթեոսի ավետարանի 13-րդ գլխի 10-11 խոսքը, ինչ է գրված Մաթեոսի ավետարանի 13-րդ գլխի 10 և ուրեմն 11 խոսքում, գրված է այսպես.
Եվ աշակերտները եկան ու ասացին նրան. Ինչու ես նրանց հետ արակներով խոսում։ Ասենք, չես կարող ուղիղ ասել։ Ինչն էր խնդիրը։ Ինչ էր պատճառը, որ Հիսուսը արակներով էր խոսում։ Հիմա տեսնեք ինչ է գրված։ Նա պատասխանեց եւ ասաց նրանց. «Քանի որ ձեզ տրված է երկնքի թագավորության խորհուրդներն իմանալը, բայց նրանց չի տրված»։ Փաստորեն երկնքի թագավորությունը խորհուրդներ ունի, եւ ում է տրված իմանալը, ասում է ձեզ, ովքեր են նրանք, աշակերտներն են։ Եթե դուք համարում եք ձեզ աշակերտ Հիսուս Քրիստոսի, ուրեմն ձեզ տրված է իմանալ երկնքի թագավորության խորհուրդները, բայց դու նախ պետք է խնդրես։ Եվ ինչ պիտի խնդրես, պիտի խնդրես Աստծո թագավորությունը։ Մենք տեսանք, որ աշխարհի մեջ, ինչպես այդ մասին նոր խոսք եղավ, որ այլ կերպը չէ, մենք թակում ենք դուռը, հետո փնտրում ենք ինչ-որ մեկին, հետո սկսում ենք խնդրել։ Այստեղ այլ կերպ է, հոգևոր կյանքում այլ կերպ է։ Մենք խնդրում ենք, հետո ուրեմն փնտրում ենք, հետո թակում ենք, հետաքրքիր է, չէ՞։ Նոր խնդրում ենք, հետո ենք փնտրում, հետո թակում ենք։ Ես ուզում եմ սրա մեջ մի փոքր այսօր խորանալ, սիրելիներ։ Ուրեմն, երբ որ մենք խնդրում ենք նեղության ժամանակ, հիշեք, որ մենք ունենք թշնամի։ Այդ անօրինի անունը շատ չեմ ուզում տալ։ Մենք ունենք թշնամի, սիրելիներ, եւ այդ թշնամին քնած չէ։ Եվ ինքը այդ քո նեղության, այդ քո հարմար պարագային կարող է քեզ առաջարկել անել։ Եվ հետաքրքիր այն է, որ նա առաջարկներ հնարավոր է անել մինչև այն, երբ Տերն է քեզ հետ խոսում։ Ինչպես մենք տեսանք, հետո անապատում հրեշտակները եկան եւ Հիսուսին ինչ էին անում, սպասավորություն, բայց մինչև այդ չէին երևում հրեշտակները։ Մինչև այդ եղավ ուրիշ առաջարկներ եւ Տերը մերժեց այդ առաջարկը։ Ինչպես մենք իմանանք, ով է այդ առաջարկը մեզ անում եւ ինչպես մենք կարող ենք մերժել այն։ Ուրեմն, գրված է այդպես. Փնտրեցեք, երբ որ դու խնդրում ես, քեզ ինչ որ բան է տրվում, դու պիտի անպայման փնտրես։ Որտե՞ղ փնտրես։ Սուրբ գրքում փնտրես։ Այն ինչ որ քեզ տրվել է, դու պիտի փնտրես Սուրբ գրքում։ Եվ պիտի հասկանաս, արդյոք որտեղից է այդ։ Արդյոք Աստվածանից է, թե ոչ։ Ես մի անգամից ասեմ այդ վկայությունը եւ հետո կշարունակենք մեր խոսքը։ Ուրեմն, շատ նեղության մեջ էի եւ շատ մեծ կարիքներ կար, եւ հիմա էլ ուրեմն շատ նեղություններ կա, նամանավանդ ուրեմն ֆինանսական նեղություն, աշխատանքի առումով, եւ աշխատանք էի փնտրում, եւ մի ինֆորմացիա միտեղից եկա, որ ուրեմն վարորդ եմ փնտրում, դե ես էլ որ ունեմ գերմանական վարորդական իրավունք, ես կարող էի աշխատել։ Եվ տեսա, ուզում էի հասկանա եւ սկսեցի փնտրել, փնտրեցի, գտա մի հեռախոսի համար, որտեղ դու պիտի զանգեիր։ Զանգեցի, վերցրեց մի կին, մի աղջիկ վերցրեց, եւ ինքը սկսեց այնպիսի բաներ ասել, շատ դուր եկա, որ ես պիտի լինեմ վարորդ, ես ինքը ինչ-որ մի ուրեմն մեծ ֆիրմայի տնօրեն է, թե մենեջեր էր, հիմա չեմ հիշում, և ինքից պատմում է, թե ինչ պիտի անեմ ես, ուր պիտի տանեմ իրեն, ոնց, թե ինչ, և աշխատավարձը շատ բարձր։ Ես շատ զարմացա, միանգամից կարող եի ասել, օ՜, Տերը, չէ, այս ամենը արեց։ Իհարկե, այս օրինակը, որ ես հիմա ձեզ կբերեմ, շատ վառ օրինակ է, ամենաթույլ ավատացյալը, նույնիսկ կհասկանար, որ սա Աստվածանից չէ, բայց Աստված հետաքրքիր է, որ սրա մեջ ինձ արեց այս հայտնությունը։ Այստեղ շատ պետք չէր խորանալ, որ հասկանալ դա տիրոջից էր, թե չէ, որտեղ հիմա ինչ որ ես ձեզ կասեմ, դա արդեն միանգամից պարզ է, բայց հետաքրքիր է, որ այդ պարզ լինելուց հետո միանգամից եղավ այս հայտնությունը։ Եվ շատ գայթակղիչ էր այդ ամեն ինչը, բարձր աշխատավարձով, ինչ եմ անում, որ ասեց, առավոտ գալիս ես, ինձ վերցնում ես, տանում ես ֆիրմա, հետո ես կողմ ենք կողմ, հետո աշխատանքից հետո մնում ես ինձ մոտ, իշերելու ինձ հետ։ Ինքը որ դա ասաց, ես ճիշտ ասած սկզբից չհավատացի իմ ականջներին, ես այդպիսի բան կյանքիս մեջ առաջին անգամ լսեցի, որ կին արմատ այդպիսի բան կարող ասել տղամարդուն, ես շատ չհասկացա, ես նորից հարցրեցի, ես ճիշտ ասած ես չհասկացա, ինքը արդեն ավելի պարզ խոսեց, թե ինքը այս բառերով չի ասում, ուրիշ լեքսիկոնով սկսեց խոսել, թե ինչ է իրեն պետք, ես միանգամից հասկացա,
ու անջատեցի հեռախոսը։ Հեռախոսը անջատեցի եւ այս հայտնությունը եղավ։ Երբ որ մենք փնտրում ենք, երբ որ մենք խնդրում ենք, դրանից հետո պիտի փնտրենք, ճիշտ է։ Խնդրում ենք եւ գրված է խնդրեցիք եւ կտրվի ձեզ։ Լավ, տրվեց։ Պատրվելուց հետո ինչ անենք։ Ասում է փնտրեցեք եւ կգտնեք։ Հետաքրքիր է, որ փնտրելու վրայով մի համար կուզեմ կարդալ նորից 7-րդ գլխի 14-րդ խոսքում, գրված է, որովհետև նեղ է այն դուռը եւ նեղվածքը այն ճամփան, որ դեպի կյանք է տանում, եւ քչերն են, որ գտնում են այն, որտեղ կա գտնել բառը, դա պիտի հասկանան, որ փնտրելու մասին է խոսքը։ Երբ որ դու փնտրում ես, այն ժամանակ գտնում ես։ Երբ որ դու փնտրում ես նեղ ճանապարհը, գիտեք, ասենք չհաշված այդ վերջին, ուրեմն, իր առաջարկները, շատ գայտակղիչ, գայտակղիչ էր ամեն ինչը, աշխատավարձը շատ բարձր է, ինչ ես անում, որ մեքենայով ես գնում, ենքով ես գնում, հա, բայց որ հետո արդեն որ դու տեսնում ես, սա արդեն այդ նեղ ճանապարհը չէ, որի վերջը արդեն գալիս է, ուրեմն, մեղքի, ուրեմն, վերջակետ, արդեն հասկանում ես, որ սա տիրոջից չէ։ Բայց կան մեր կյանքում պարագաներ, երբ այսպես վառ գույներով ներկայացված չէ, որ դա մեղք է, կան բաներ, առաջարկներ, որ ուրիշ ոլորտներում է, բայց դա աստվածանից չէ, միգուցե եւ մեղք էլ չէ, բայց աստվածանից չէ, եւ մենք դա պիտի հասկանանք, որտեղ մենք կարող ենք հասկանալ, լավ խնդրել ենք, տրվել է, բա ո՞նց հասկանանք, իսկ ումից է այս ամեն ինչը։ Այստեղ գրված է, մենք պիտի փնտրենք Սուրբ Գրքում։ Երբ որ դու փնտրում ես, եւ գալիս հասնում է մի պահ, որ դու, ուրեմն, գտար Աստծո խոսքում, եւ ինչ պիտի անես, Աստծո խոսքը մինչեւ քեզ չբացվի, դու չես կարող հասկանալ։ Դրա համար էլ հետո գրված է՝ դուրը թակեցեք եւ կբացվի։ Այդպես էլ գրված է, ասում է, ձեզ տրված է հասկանալ, ուրեմն, Աստծո թակավորության խորհուրդները, բայց մնացածին, դրսիններին առակներով կլինի, ուրիշ կերպ կլինի։ Հատուկ էսպիսի շատ երկար պատգամ տալու այսօր չունեի, երբ կան մեծ հայտնություն, բայց սա ես անպայման ուզում եմ ձեզ հետ կիսվել, որովհետև սա է Աստված իմ կյանքում թույլ տվեց, որպեսզի ես հասկանամ, ճիշտ է, ես մերժելով այդ ամեն ինչը նորից մնացի նեղության մեջ, նորից մեծ կարիքների մեջ, նորից դե ասենք միայնակ եմ ապրում, եւ նեղությունները օրեցօր նշատանում են ինձ վրա, բայց այնուամենայնիվ որևէ նեղություն Աստծո զավակին, Աստծո սիրով զավակին չի կարող մեղքի ճանապարհով դուրս անել այդ նեղությունից, նա չի համաձայնվի։ Աստծո սիրող մարդը երբեք չի գնա այդ ճանապարհներով։ Այլ բան է, երբ որ Աստծո սիրող մարդը երբեմն ընկնում է որևէ փորձանքների մեջ, փորձությունների մեջ, մենք մարդ ենք, բոլոր սրբերի կյանքում եղել են ելևէջներ, բայց երբ որ առաջարկը գալիս է ուղիղ, ինչպես Սատանան Հիսուսին ասաց, եթե դու Աստծո որդին ես, այս քարը հասատուղ ասլինի, կամ մնացած մնացած բաները, չէ, այն ժամանակ, երբ որ ուղիղ առաջարկ է լինում, եւ արդեն դու հասկանում ես, որ սա աստվածանից չէ, մեր կյանքում կան շատ ոլորտներ ու ելևէջներ, մեր կյանքում կան շատ առաջարկներ, որոնք աստվածանից չեն, մենք պիտի խնդրելուց հետո խնդրենք, սիրելիներ, կապվեք Սուրբ Գրքի հետ։ Ես բազում հավատացյալներ գիտեմ, որ իրենք աստվածաշունչ չեն կարդում, ավետարան չեն կարդում, Աստծո խոսքի հետ որևէ առնչություն չունեն, իրենց միակ ինֆորմացիան այն քարոզներն են, որ եկեղեցիներում լսում է, եղբայրների, քույրերից առած, այսինքն կնենք ու ինֆորմացիաները, խոսքի մեկնությունները, անզամ Աստծո խոսքի հետ կապ չունեն։ Ամեն մարդ պետք է ունենա իր Գեթսեմանին, պիտի մտնի եւ իր սիրտը թափի Աստծո առաջ։ Երբ որ դու նեղության մեջ ես այս կյանքում, դու արի Աստծո առաջ նախ խնդրի, հետո երբ որ խնդրես, կտրվի քեզ, իսկ երբ որ խնդրելուց հետո տրվում է, դու փնտրիր Աստծո խոսքում, արդյոք դա աստվածանից է։ Երբ որ դու խոսքը կգտնես համապատասխան, դու նաև թակիր, որ բացվի քեզ, որ Աստվածս բաց անի եւ ասի, ահա քո արժեվ եմ այս ամեն ինչը դնում, չէ՞։ Հին ուխտում, որ կարդում ենք, շատ տեղերում ասում է Աստված իմ նշան տուր ինձ, նշան տուր ինձ, մեզ այսօր նշան պետք չէ, ինչպես փարիսեցիներին են ասած, ուրիշ նշան չի տրվելու ձեզ, ապա միայն Հովնան Մարգարեի նշանը,
Ինչպես ով նոր մարգարեն 3 օր ու 3 գիշեր գտնվում էր կեցը կամ փորի մեջ, այնպես էլ մարդու որդին երկի սրտում կլինի 3 օր եւ 3 գիշեր։ Մենք բոլորս գիտենք այն բոլոր քրիստոնյաները, ովքեր ընդունել են Հիսուս Քրիստոսին որպես ազնական Տեր եւ Փրկիչ, նրանք արել են ես կյանքում այդ դավանությունը, որ նա մեռավ եւ հարություն առավ։ Եվ հավատում եմ, չէ՞, ինչպես ջրի մկրտության ժամանակ ենք ասում, հավատում ես, որ Քրիստոս մեռավ եւ հարություն առավ, եւ մենք հավատում ենք, չէ՞։ Եվ ով հավատում է, նա արդարանում է։ Ես վաղ առավոտ զսա այս ուրեմն վկայությունը փոխանցել ձեզ, սիրելիներ, եւ փառք Աստծո, որ Աստված մեզ պահում է արթուն, Աստված մեզ պահում է նույնիսկ այս իրավիճակների մեջ, պահում է հաստատուն իր խոսքի մեջ։ Թող Տերը ձեզ օրհնելով օրհնի, սիրելի Աստծո ժողովուրդ, սպասենք Տիրոջ նոր հայտություններին, այսօրվա այս կարճ պատգամի եւ այս փոքրիկ վկայության մեջ, թող Աստծո անունը փառավորվի։ Ամեն։